Մենք բոլորս դեմենք նման ուրախ միջոցառմանը, ազգովի դեմենք, պարզապես շատերը հնարավորություն չունեն գալ, դա պարզ է, բայց որ իրանք անելու են բռնի ուժով, զորով, բրդելով, մրդելով, ու չեն էլ կարա չանեն։ Դուք գիտեք, որ հիմա Հայաստանում գործում է ադրբեջանական դպրոց, պարզապես ձևակերպումն ուրիշ է, որ իբր թշնամու լեզուն պետք է իմանաս, էլի, որ անվտանգ լինես։ Իսկ իրականում այդ լեզուն իրանք սովորացնում են, հիմա արդեն մի շաբաթ է Երևանում է գործում, սովորացնում են, որպեսզի վաղը միսուրը այդ բարի դրացիական հարաբերություն, հենա որ Էրդողան հոպարը չաթավ, մենք գնալով պետք է բանանենք, ազդակներ կան, եւ այս բարեկամություն ստեղծելն է, ոչ թե ինչ որ։ Հիմա քաղաքում է, հետո մարզերում։ Մի բան էլ ասեմ, անգամ ես հեռախոսով խոսում էի, մեկ էլ լսեցի Ալիևի և Նիկոլի խոսակցունը, ասեմ թող ժողովուրդ իմանան, սալամ ալեիքում Նիկոլ ծան, ենելու ալեիքում ասալամ Իլխամ ջան, գյադադեն նաթերս են, երեխերքը ոնց են, ուզում եմ ասեմ ժողովուրդ ջան, այս սրանք անելու են, բայց սրանք չգիտեն, որ մենք ոտի ենք անգնելու, դեկտեմբերի մեկը, այդ ես ճոխացնում եմ, սրանք ռադ են դրելու, սրանք չեն մնալու։